Յուքոմը եւ Armenia TV-ն ներկայացնում են։ Երեք եթերաշրջան Armenia հեռուստաընկերության endorphin-ը երաժշտական ու բարձր adrenaline ապահովել է երկիրտե կարող ես հեռուստա show-ն։ Չորրորդ եթերաշրջան մեկնարկն է եւ ինչու եմ ես մեծությունս այստեղ կանգնած։ Բաչի հետ ամեն ինչ նորմալ է, պարզապես նա մի օր ասաց. Հերիք է, ես տանջեմ հայ աստղերին ու ուզում եմ մասնակցել։ Բնականաբար Բաչեի ուզը մեզ համար օրենք է, երաժշտական պոստուլատ։ Դրա համար ես այսօր կկատարեմ նրա ցանկությունը, կլինեմ այստեղ ու կվարեմ, որպեսզի զուտ նրա համար, որ Վաչես ունենա լավ դրամատրություն։ Մենք սկսում ենք երգիր Դերասանս, թե կարող ես, երգիր թե կարող ես, պատկանդող ես, թե շարող ես, երգիր թե կարող ես, սպառող ես, թե մարող ես, երգիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես, երգիր թե կարող ես, ավերող թե արարող ես, երգիր թե կարող ես, անձնվող թե պայքարող ես, երգիր թե կարող ես, ուծանող ես, թե բարող ես, երգիր թե կարող ես, շատ լիներ տես, թե լարող ես, Երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Այսօր միմյանց հետ կմրցեն Նազենի Հովանիսյան Արամեն Պետրի եւ Սոֆի Մխեյան Վաչե Թովմասյան զույգերը։
Ձեր ծափերը համարաստեն ստուդիա, իսկ այսօր չորրորդ եթերաշրջանի մեկնարկին, ինչպես տեսակ, մեգաներն են նստած, մարդով չի երգում, բայց երգացնում է մարդկանց հոգին ու կարողանում է դանել, նա Զե Միհիհի Հովանիսյան, մարդով կարողանում է երգել ու երգում է ընտիր Արամեն Պետրից, միշտ հրաշալի ու ճաշակով երգող ու կարող Սոֆի Մխեյան, եւ իհարկե Էնդորֆինոլոգ, տրամաբանոլոգ, ընտրագույնոլոգ Վաչե. Քանի որ ես այսքանից ճղում եմ, բայց կոպեկ չեմ ստանում ես ամենի չի համար, իսկ գովազ ներկայացնելու համար չեմ ես այստեղ, ապա ով որ փողը ստանում է, այն էլ թող գա հիմա շնորհակալություն հայտնի այն գործընկերներին, ովքեր փու դերես ծրագրի հետ են, Վաչե. Նախ եւ առաջ եկեք Աբետ Բարսեղյանին բարձր ծափա արենք իմ այս հաղորդմանը մասնակցելու իղձը իրականություն դարձնելու համար. Շնորհակալ եմ քեզ, Ավետ, շնորհակալ եմ. Իսկ հիմա եկեք բարձր ծափ արենք մեր գործընկերների, մեր հաղորդման գործընկերներ, ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մաքրելի գներով online, ստացեք այն offline առանց մի հատ ով քաշելու, այն էլ անվճար առաքմամբ, այո, այո, supermarket.am-ում առաքումն անվճար է, supermarket.am, երբ գնումներ կատարելը պարզ է եւ հաճելի։ Հաճելի անձնավորություն զբաղեցրեք ձեզ, իսկ ես պատրաստ եմ։ Իսկ մենք շատ արագացնենք մեր առաջին փուլին, որ կոչվում է դե ասա։ Դե ասա։ Այս փուլում թիմի մասնակիցներից մեկը իր արչև դրված տարբեր կենթանիներ կամ իրեր պարունակող 5 տարաներից հերթականությամբ հանում է երգիչների կամ խմբերի անուններ։ Փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին։ Երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է 1 միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 120 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 120 վայրկյան անունը կռահելու համար։ Տիեզերական մեգա մեկնարկներ 4-րդ եթերաշրջանի առաջին փուլն է, հրաշալի մարդիկ խաղում են Վաչեի հետ միասին, երկիր թե կարող ես գովազդային ընդմիջում։ Մեր գործընկերն է մանկության համը մեզ վերադարձնող ու պահն ավելի քաղցր դարձնող Chipsella 3D-ի Hello Panda ձողիկները։ Երեք տարբեր չափսի տուփեր ու երեք համեր՝ ելակ, անանաս եւ դասական։ Եվ հենց մեծ տուփերում կան շատ շահումներ, սկանավորեք QR կոդը, գրանցվեք ու պարզեք, թե ինչ եք շահել։ Անգամ չշահելու դեպքում մեկ է սպասեք անակնկալների, քանի որ պատահականության սկզբունքով կարող է դարձյալ հաղթող ճանաչվեք։ Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում։ Այո, ժամանակ։ Շատ զզվելի է։ Հայերես, հայերես։ Արամ Ասատրյան։ Ճիշտ է։ Այս մյուսից։ Լավ, խաղեր։ Վլադիմիրսկի ցենտրալ, վեցեր սևերնի։ Վիսոցկի, Միխայլ Կրուկ։ Միխայլ Կրուկ։ Ապրես։ Նորմալ դիշ։ Արա ինչ ախպեր, թող մի արա։ Սա չկա պրոստը ոչ մի լոն։ Չի կարող չլինել, ուսեք հեշտ է լավ։ Լաբիվին գոլ։ Ջեքսոն։ Ճիշտ է։ Ես ես թաց։ Սպասի տենամ, չի գրեց, կարտացի գրեց, մի ժամ է։ Մաշինեն է կա, Շուշան Պետրոսյան։ Ճիշտ է։ Էլ ես զզմանքը։ Так, բանը, մի վարկյան սպասի, մի վարկյան։ Հիարաս հելա ոստան հնձի, այսօր սերծունը բահավա։ Արե լոգը չի շատ, զզմելի է։ Так, բանը, պրոստ է դի ադին։ Մորեք ձեն տակ չաստը, ստանում լի կարամլիկ։ Ահա, մի վարկորս ձեր սարդում կտմա։ Ավո խանգարում ես։ Так, խաչիկը, հրաչիկը, խաչիկը, սաշիկը, սերջիկը։ Ուրիշի շերի, ոխ։ Որը շատ զզվելի է, բայց ճշտով։ Ոխի ենց իմ հետ պտի ես բաներ ենի։ Ոչ ես նումա լավ ես տանջել, բարացես։ Բարեր չգիտեմ են։
Բան։ Billie Eilish։ Ապրես, վերջերս։ Так, բանը, մի վերքան։ Ռադավաց խաչուցի վասիվոն ռադավաց։ Շիշտ է։ Բրավո։ Այսուն եմ դնում բերանս։ Ա։ Ինը միավո։ Գնացի։ Այո։ Այո։ Հա։ Մամ, դե չկույտի։ Մարտին Ջորգյան։ Շիշտ է։ Այդ։ Black Star. Black Star. Բաբ Թիմոթի։ Երկելով չի կարելի նայել Նազենի։ Չի կարելի նայել Նազենի։ Հանես։ Հելո։ Լայներ Ռիչի։ Չէ, մյուսը, Մորտինա։ Ադել։ Ապրես։ Ճիշտ է։ We are the champions։ Ֆրեդի Մերկուրի, Քուին։ Ճիշտ է։ Ապրես։ Բայ ահաբուրի։ Ինչ ասում անում, օքեյ, ասա հետո։ Ինդերը կոսերը տապելա։ Նա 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 արելա։ Նա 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 համբիտրա։ Մարտի մկրտան ռեփսի մեակոպ։ Միայն երկել, միայն երկել, միայն երկել։ Բետերլայթ հասկացա։ Միայն երկել, միայն երկել։ Այո, հասակավոր, հասակավոր։ Չի կարելի, պետք է երկել իրար դիվան։ Մի բան երկել։ Հավոր ջան, արի։ Արամե, ճիշտ է։ Աջորդի մինա։ Պետք է երկես, պետք է երկես։ Այ, լոդեն։ Լեփ, լեփ, լեփ։ Բարեր Նազենի, բարեր։ Ла-ла-ла-ла-ла-ла, и нет врагов, меня уже никто не ждет. Шатирун мртов, хин бат ерки. Чикарели бацатрен, чикарели бацатрен, чен хас. Шут, куэн вор симпатикер. Բարելով բարելի ես գայեր։ Սեր, սեր։ Չի կարելի։ Բարել, բար, բար։ Չեն քաշվում։ Տիպիկինգ։ Ավարտվեց։ Էդի չերին ինչու։ Աբայց բրավո։ Ես միավո։ Սոֆի Մխեյանը քաշում է և բաչ են գուշակում։ Բարելով, բարելով, գնաց ժամանակը։ Այ, արելա։ Ինչ է, ես կոտեր։ Տարիները սանցար։ Զախարուտ, ճիշտ է, Հարուտ Հաբուկյան։ Կոսմոկետֆոլ։ Կուկուշկա, երկում էր աղջիկ։ Լայմը վայկուլ է, չի գիտեմ։ Չի կարելի բարելով, ռուսական պասիվ։ Միայն երկի։ Դե խոսա է, դե մատ խոսա։ Չի գիտեմ, ով էր։ Հավատում եմ, հավատում եմ։ Սիրուշո։ Ճիշտ է։ Վիտաս։ Ծուծ դու էտ սիրուն։ Na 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 cha na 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 da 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 Halala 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 kes bo kes imanumes halala halala բանը վանցակարը Սարգիս Ավետիսյանը շի ա շարլանզամ ճիշտ է առաջ առաջ չի չեք վախենում հալալա համակերպել եմ Նունե, նունե, նունե արի։ Հենց նունե։ Հենց նունե ես այն ճիշտ է։ Հենց նունե ես այնը։ Մի քիչ բաց վախ չկա ձեր, հա։ Ետ հաշվարկ։ Յուսը մուսը բեկա, ոչինչ։ Ոչինչ։ Վախեցա կոկորդիլոսից։ Ետ հաշվարկ։ Այս տարականներից ես չես զզվում։ Մախիջի վատա։ Դատո խուջապես։ Ճիշտ է։ Հինգ միավոր Վաշեին և Սոֆին, էմոցիոնալ Նազենից հետո թիմակիցը նրա են Պետրի Արամ արդեն փոխված։ Հինգ, տուպից կհանի անուններ ու կերքի անպայման։ Կերքեմ։ Կերքի։ Կերքի։ Կերքեմ։ Կերքեմ անմագաշտակ։ Կարող եմ կերքեմ։ Այո, գնացի։ Արամ ջան, արա քանիր ու երկիր թե կարող ես։
Wake up! Grab a brush and blow your leg up! Rammstein! Vaj, vaj, tan jam! Qishte? Serge! Bëna kanabat. Aram kësë po dhe mërë. Gjama në këgjënë me. Shukë, you're sweet, me në tërën. I like to move like Jagger, I got no move. Marrë 5. Qështë? Aja, gara, lavna, varja, varja, rëkëmë. Gara. Jesus. Normal jetë. Roland, boj, bonë, Roland kumbë. Roland kumbë, më të kosë. Eli, lava. Lava, Eli, lava. Qali në marë qumë. Qa kumbë. Qe, për me përë se tonë. Sa varë të ma. Sa, kumbë. Ikar në ajo. Iqa së i gara unë. Roland kumbë. Okej. Gara. Asa mi banë. Ara gjusë të ajo. Gjidem e skumbë, gjidem vërë. Ja, bajna, anana, garra, da. Ai të kam mjusu, hëndi. Rostë alja e skumbë që. Yeah! Minë pe, rashk kumbë. Jarë kushta. Seva kam bëja. Qishte? Boj, pizza! Në manem? Asa ti! Jarë kushta. Ene. Asa. Ene, bane, vonce në zjekë. E zjekë. Vonce më kesi. Që i manës, vonce më kesi. Grigori Jesaja! Isa Melki Sirerica. 911 para Janov në hënë. Leti Gaga! Gaga! Gaga vi të leti! Gara. Te avë qik të nej. Hej, Lili të vajta! Qishtë? Gara, jeme të ajaj, ajaj, ajaj! Avartë me gjama në përra. Qe, zja verqime! Jesën të atë këmuz me jahe në një baranë. Gjot një avë, nazeni e mpetëri. Երկիր տեկարող ես, պեշլ թողարկում վաչեի մասնակցության համար ու խատր, բարեկամներ։ Առաջին փուլի ամփոփումը 14, չնայած, որ վաչեն ու Սոֆին մի փոքր առաջ էին, բայց Նազենուն ու Պետրին հավաքվեցին ու 14-14, ուժերը հավասար են։ Մենք անցնում ենք առաջ, երկիր տեկարող ես, երկրորդ փուլ փոքրերի ներքին ձայն։ Այս փուլում թիմի մեկ մասնակից պետք է ներշնչի հելիում գազ ու փորձի կատարել ականջակալներում միացված երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռայի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի մեկական միավոր։ Այս փուլի համար յուրաքանչյուր զույգ ունի 90 վայրկյան ժամանակ։ Վաչեի փափակ, հատուկ թողարկում երգիր թե կարող ես, այն Պետրի Արամը փոքրերի աշխարհում պետք է քաշի, իսկ Նազենին քաշի։ Մեծերի աշխարհում քաշի։ Մեծերի աշխարհից։ Գնացինք պատրաստ ականջակալներով լսում ես երգը։ Լսում եմ երգը։ Լավ, քաշում ես որպես 5 կոլյանշիկ։ Դուրից քո ձեռքը հաղթողը մենք ենք, ես պարը ձենք է, դեպարի քո ճարի։ Այ, Արամ! Էպետ Արամ! Ուպելիս, պաճատրը, լիսի։ Ուշադիր։ Քանունն է, սերիմ հոգին է, խենթաշկում, Քանունն է, սնորը։ Արձեն Սապարյան։ Ուշտ է, տարվահիտ 2004 թվական։ Ձայնով ինչ ուրիշ է։ I'm a bad guy. Yeah. So you got guys and a bad cash. And so you have a bad cash. I'm a bad guy. Anzi, Billy Eilish. Ուշտ է. Billy Malish. Billy Malish. It's my life, it's all or nothing. I ain't gonna live forever. I ain't gonna live, but I am Britney Spears. Չէ, անցում ենք առաջ, չես հանում, ակա։ La Boheme. Մայստր Շարլ Ազնավուր. Ճիշտ է։ Ճիշտ պատասխանները ծափահարությունների թող արժանանան ընթացքում։ Դե արդյոք լինեի։ Լիլի Թովանյան, բոլորիս հերոսի անունը չգիտեք։ Հետ հաշվարկ, Շադիր, Արամ, Շադիր, Արամ, Believe it, Ա,
ահավոր է ձայնս։ Ավարտվեց փոքրելի աշխարը Նազեմի եւ Մպետրի Արամի համար։ Ունեն 5 միավոր։ Քաշիր թե կարող ես Հելինային երաժշտական ծնցում Սոֆի Մխեյանը կուշակում է ոչ ես պատրաստ եմ գնացինք։ Գնացինք պատրաստ եմ, всё։ Getting my feeling up poker face. Mam mare, sam bam mare. Dere mare. Հաջորդը։ Hot I tried so hard. In the end it doesn't even matter. Քաշի, հաջորդը։ Ինքին պարկին ամեն։ Հաջորդը ոչ ոնց կծեցեք։ Այո, water. Ճիշտ է։ Ես ես 5 անգամ օգնել եմ։ Հա։ Դեջ։ Հա։ Գրուժից գալու I do bad. Մունակի, մունակի։ Ճիշտ է։ Մունակի։ Այո, այո, այո։ Ոյ, ոյ, ոյ։ Սիրուշո։ Սիրուշո։ Հաջորդը։ Հաջորդը։ To say I love you. Բանը Lionel Richie։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հաջորդը։ Ուտե, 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 պապա, ուտե, պապա, ուտե, մայստրոն հակառակ կարդա։ Չեմ կարա, սոմա է։ Աջիշտ է։ Մայստրոն հակառակ։ Այդպես են ամենը դրել։ Ես ամենալավն է։ Թաթա, թաթա։ Հետ հաշվարկ։ Very time։ Չիլեմ, հաջորդը, հաջորդը, հաջորդը։ Հաջորդը։ Կհասնեք դեռ մի քանի վարկյակ։ Ապիլա մենյա, զացիպիլա մենյա։ Անունը Չեքիշու, զացիպիլա մենյա։ Չեքիշու, ավարտված է փոքրերի աշխարհ երկրորդ փուլը։ Նատուր Տիրեշկովն է։ Ընդամենը 1 երկավել, 6 միավոր։ Փոքրերի աշխարհ փուլն ամփոփում ենք 19-20, ընդամենը 1 միավոր, բայց ամեն ինչ կարող է շատ արագ փոխվել միավորների առումով։ Երրորդ փուլը կոչվում է երաժշտական կրեկարտացիան համար ժխոր։ Երաժշտական ժխոր։ Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ։ Միանում են 3 երկերի միքս։ Մասնակիցների խնդիրն է լսելով երկերի խառնուրդը առանձնացնել, գուշակել թե ում կատարումներն են դրանք։ Սեղմել կոճակն ու տալ պատասխան։ Սխալվելու դեպքում մասնակիցը կարող է շարունակել խաղը։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգ թիմին բերում է 1 միավոր։ Հենց այս նոր եթերաշրջանին են ուզում եմ խոսել նոր հարթակի profibank.am-ի մասին։ profibank.am-ը վիդեո ֆոտո տեղեկատու է գոյություն ունեցող բազմաթիվ ծառայությունների մասին։ Ավտոսպասարկման կետեր, գեղեցկության սրահներ, իրավաբաններ, ստոմատոլոգներ, վերանորոգում, դիզայն եւ սա ցանկի ընդամենը մի մասն է։ Այս կայքում դուք կգտնեք այն, ինչ նախկինում ծանոթ բարեկամներից էիք ճշտում։ Վիդեո տարբերակով կտեսնեք օրինակ սրահը, գործի ընթացքը, աշխատելավոր կգծանոթանաք տվյալ ծառայության մասին այլ սպառողների կարծիքների հետ profibank.am հեշտացնելով ձեր կյանքը ինչպես Երևանում այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Ես ներկայացնեցի գործընկերներիս թիմը, Ավետ ջան, իսկ հիմա դու մնաք ձեր տեղում, թող քեզ միանակ գեղեցկուին Ազենին եւ սկսենք երրորդ փուլը երաժշտական ժխորը։ Սկսեցիք երաժշտական միքս։ Այո, սիրելիս։ Белые розы, белые розы без защиты шипы. Что с ними сделали? Снег и мороз. Да. Юрий Шатунов. Шатунов, ճիշտ է, իսկ մյուս ինչի՞ ինչի հետ էր միքսը։ Մենակ միքս։ Մեկ միավոր Պետրին Ազենի թիմին։ Բրավո! Բրավո! Ժխորը շարունակվում է։ Այո, ոչեն առաջինը։ Всё будет хорошо, հաստատեր, դա։ Նա։ Ճիշտ է։ Մեկ միավոր, իսկ երկրորդը։ Ես ասեմ։ Իսկ երկրորդը, իսկ երկրորդը, իսկ երկրորդը չես կարող։ Կարող է արդյոք Նազենին ասել։ Այո, Նազենի։ Ստրոմա է։ Ստրոմա է, ճիշտ է, Նազենի մեկ միավոր դեպքին։ Երաժշտական շխորը կարողանում ենք շարունակել լսելով եւս մեկ միքս։ Բաչեմ,
Забирай меня скорее в руки вверх. Руки вверх, чисто. Стомаре и целуй меня в определенных местах. Ев татай еркне. Татай еркне, чисто. Ерку меня вон не антарец. Тимин. Չի եմ կճվում Նազենին, որովհետև նա կճվելու բացարձակ ոչինչ չունի, վերջին միքսն ենք լսում երաժշտական խորին։ Այո, քո սիրելի երգը ես եմ գրել։ Սիրելի Պավա, Քավոր ջան, արի Արամը։ Արամը ճիշտ է ու երկրորդը չի հասցրեցի լսել։ Ես էլ հասցրեցի։ Մոդեր թոքինգներ երկրորդ միքսը։ Երեք կրկին հավասար են ուժերը, բայց մի միավորով առաջ է Սոֆի Վաչե թիմը։ Վաչե Նազենին էստաֆետը փոխանցում են Պետրին և Սոֆին։ Երաժշտական միքս, երկուսն էլ շատ ուժեղ են, ինձ թվում է, միքսային լսողությունից գնացինք։ Եմ պետրին։ Հանին, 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 ես ինդին։ Մի են մյուսը կասեց, ոսը չգիտեմ։ Չէ, ես մյուսը հրտեմ հանին ան լսեցիք։ Հանին ան միայն լսեցիք, մյուսը Պիրաշկովի երգն է։ Դուր Պիրաշկով։ Մեկ միավոր Արամ եմ պետրին բերում է իր թիմին, հիմա կոնքրետ ուժերը հավասար են։ Ընդհանուր միավորներով։ Լսում ենք երաժշտական միքս համար երկու։ Իմ բանեն մինուչ Արաբ ջան, ով էր երկում, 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 ճիշտ է, տակինն է ուզում հասկանային, չէ, չէ, երկրորդը չեք լսել, երկրորդը երկում էր, Eagles, Hotel California, լավ, երորդ միքսն ենք լսում, ուշադիր ձերքերը հարակ, ուղեղը երաժշտական, չի կարելի, չէ, չի կարելի, երկում է թատա, ճիշտ է, և, երկրորդ միքսը, Պարել Վիլիմս, նախավերջին միքսը ուշադիր։ Նամակ, նամակ, մնացածը չկա։ Չգի, նամաշ էլ դեր։ Ենդոքրի Նազենի ճիշտ է, երկրորդ միքսը։ Ոչ, արդեն չիկը չիշտ։ Նամակ, նամակ։ Բայն լույ ամսրնգը խիչը աշվեցի։ Ոչ մի բան չասեցի։ Բրատ, նամակ-նամակը չգիտիմ։ Գիտես ասը։ Արման Հովանիսյան։ Չէ, նամակ-նամակը մի ևնույն է ասել է, միավորը իրենն է։ Միքսի երկրորդ։ Չէ, չլսեցինք։ Չլսեցինք։ Այն էր Երկրորդը ոչ մի բան չլսեցի։ Սիլվա Հակոբյանոտ էր հնչում։ Չէ, շպրոտային էր, սիրելի շպրոտի երկը։ Սարեցի եմ, սարեցի։ Ավարդվեց երաժշտական շխորը։ Երեք միավոր, Արամը բերեց երկու միավոր Սոֆի Վաչեի թիմին։ Ամփոփենք երեք փուլերը, 25-25 հավասար ուժերով, Վաչե, Սոֆի, Նազենին ու Պետրին, շարունակում են պայքարը, երաժշտական Էնդորֆինը հասել է մաքսիմումի, հիմա ջրցան փուլը։ Երաժշտական ջրցան, այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ։ Իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն մեկով։ Հաղորդաշարի գործընկերն է հայկական շուկայում նորույթ հանդիսացող Rare Waters-ը, ջուր, որի շշալցման համար կիրառվել է բոլորովին այլ մոտեցում։ Ջրի հավաքումը կատարվում է բնական կերպով, պահպանելով վեհաշուկ, ակնալեռ և անապակ լեռների խորքից եկող մաքրությունն ու թարմությունը։ Ի դեպ, Rare-ը աչքի է ընկնում իր նորավոճ և բացառիկ դիզայնով։ Շնորհակալություն Վաչե։ Բարի գործընկերներ, ես շարունակեմ գործը, ով է նրան կապ կպել, Արամ Պետրից է հիմա կախված նրա սխալներից, թե ինչքան կջրվի Նազենին, կսպանիք ես, եթե որևից է 10 բառից գոնե երկուսը այս գեղեցիկ դեմքի վրա հայտնվի,
թրջվեք բարով երկիր, թե կարող եսի հետ, գնացիք! Моя, я по тебе скучаю, я тебя письма не получаю. Ты далеко и даже не скучаешь. Но я вернусь, вернусь, и ты узнаешь, что то, что нет, я не скучаю. Я тебя письма не получаю. Ты далеко и даже не скучаешь. Но я вернусь, вернусь, и ты узнаешь, что я далеко. Обещала на-на-на, обещала рассказать, как живой. На-на-на-на-на, ты обещала на зены канерес, жирву мэнк, мэнк и маполорес. Нет, нет, от тебя, ни одной от тебя, зря поверила в твои признания. Да, может, это было зря, может, это было зря, может, это было тебя, жирву мэнк. Кружка моя, я тебя скучаю. Я тебя письма не получаю. Ты далеко и даже не скучаешь. Но я вернусь, вернусь, и ты узнаешь, что я далеко от тебя. Мирапе? Все, все отлично у меня. Дома ждут меня друзья. Живу в Мэнкима. Вот, вот, девочки. На-на-на-на-на. Она рассмеялась. Моя, я по тебе скучаю. Письма не получаю. Тут аж в адрес, и даже не скучаешь. Но я вернусь, вернусь, и ты узнаешь, что я далеко от тебя. А меня ты на нуле генуваке. Ты далеко и даже не скучала, но я вернусь, вернусь, ты, чтоб ты узнала, что я далеко от тебя. Хайтаракуцюн! Չնայած, որ Նազենին թրջվածել եք եղեցկուհի, մինուս 10 ձեր 25 միավորից, սիրելիներս։ Ջրցափորձությունը անցնելու է Սոֆին ու Վաչեն, քանի հոգու են այստեղ ջրել, որ մեծանան, սակայն ինքը պատրաստված գաբաջանապաշտպանիչ շորերով։ Ես կասեի կազմ պատրաստել։ Ընդդիր պատրաստված։ Վաչե, Սոֆի, երկում է Սոֆին, երևի թրջվում է Վաչեն։ Ընկնդրեց հոգիս սրտի թուրը և երկեց սիրով թխրագի պատասխան չկար հույսնի մզուրը
ես նորից հետ եկա Իմացի հոգի սերս վար է Ինձ նման քեզ սիրով էր չկա Առաջին այդ սիրուց ահա Կներես էլի, կներես Ես չգիտեմ որ դա այսքան տահանջարի Իմ երկու ոսկևար Հեյ! Մինուս, բրավո, մինուս վեց, Սոֆի Թե քանի երկի բար կմորանան ազենին ու ինչ վիճակում կլինի մեր հեն պետրին Հենց հիմա մենք կիմանանք երկիր թե կարող եսի ես պուլում Վենտետա պարտի Մաքսիմալ թաց Գնացինք ուշադիր Դու կարծում ես հետանցրև նարտասվում պատուհանին Այդ ապսոսանքի խոսքերն են գլորվում Հատիկ, հատիկ Գլորվում են ու հոսում են Ապակուց ծապվում են ծած Այս խոսքերը, որ լսվում են Իմ երկի մեջ ուշացած Ու մե պետ խոստովանանքը դապսոսանքը ուշացած Սերը կոմի հանելու կեր ու կախնի կեր չբացված Դա գուց է աշնանք Սարողում լոր արտասվում էր մի աղջիկ մենակ կանգնած Մեր սիրո աշումը էլ երբեք չի կրկնդի Հիմա նոր հասկանում են, անցածը հետ չես բերի Այս ամենը Այն աղջիկը և աշունը բախտներիմ, որ կորցրի Դա ջահել իմ խենթություններ, որ երբեք ինձ չեմ ների Ես գիտեմ երջանկությունը մի անգամ է այցելում Իսկ հետո երբ հեռանում է, այց է տոմսն է իր թողնում Ու հետո ամբողջ կյանքում մեր մենք նրան ենք որոնում Այն հասեմ, որ նա թողնում է, երբ եք ոչ ոք չի գտնում Մեր սիրո աշունը, էլ երբ եք չի կրկնվի Եվ անցյալ ամեն անգամ աշնան հետ կայցելի Բրավո! Քո բարդը բերեց, ես իրական գիտեի բոլոր խոսքեր, որտեմ մանկությանս ամենասիրելի երկերից էր, բայց մի քանի դաշարակչական թրչում տեղի ունեցավ. Համեցեք ինչն է շատ շպը, մինուս երկու միավոր, թրչվացված են, հիմա նույնը կկատարի Սոֆիի հետց. Բայց նախքան Սոֆին ջրով օծել է, ես ուզում եմ օծել իմ ձայնալարերը մեր հովանավորի անապակ ջրով։ Օ՜օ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 
ասեցի ես եւ պատրաստ եմ գնաց говорю звезды над местечком высокие яркие я себе пою я себе краю опустилась ночь отдохните дети день был очень жаркий за стежком стежок уже стал тяжел Таков сказал, что все проходит. Солнце тоже вей, садится на закате дня. Но оно еще родится, жаль, что не в пример меня. Кто же будет одевать их всех потом помочь? Девочка моя, завтра утром ты опять ко мне вернешься, милая моя, фейгле моя, грустноглазая. Папа в ушко Майзу скажет, засмеешься, люди разные и песни разные. Кого уже никто нигде ничем не держит. Нитка, бархат, да иголки, вот и все дела. Да еще талмуд на полке, так бы жизнь шла и шла. Только солнце вижу я, все режет, режет. Тихо, как в раю. Звезды над местечком высокие, яркие, я себе пою, я себе крою, я себе пою. Спасибо большое, спасибо, ребят. Մեկ անգամ ջրվել Սոֆին, այդ արբերություն դիմակցիով 4 անգամ է ջրվել։ Ձեր բարկամներ ամփոփելով մեր անցած երաժշտական բարդ ուղին 18-13 հաշվով մենք ասում ենք շնորհակալություն ամենայն Նազենին ու Էմպետրի Արամին հրաշալի մասնակցության համար։ Գործընկերների կողմից մաքուր ու զուլալ ձեր կոկորդը կմաքրեք, շնորհակալություն, դուք հրաշքեք։ Իսկ ահա, այս երկու հեքիաթի հետ կտանքների ենթարկում ենք հենց Սոֆին ու Վաչեին սուպեր խաղում։ Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ, փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն, այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Սերերի երգի թե կարող էսի մասնակիցներ վերջին սուպեր խաղն է։ Տանջելու ենք մինչև վերջ Վաչեին ու Սոֆին, բազմաթիվ արտիստների երազանք այսօր իրականացվելու է, որովհետև տանջվողի դերում Վաչեն է, իսկ նոր եթերաշրջանին Վաչեն նորովի է հանդես գալու հագուստով, որը տրամադրել է։ Այո, Արայիկ Գաբաջյանը, շատ մեծ շնորհակալություն նրան, այս եթերաշրջանում նրա շնորհիվ ես կունենամ տարբերվող նոր հագուստներ եւ բացի ես նաև մեր պարուհիներին է նահակցնում, բարիս ամենաբարի լավ իմաստով, շնորհակալություն եւ ես արդեն պատրաստ եմ Վաչեն ու Սոֆին անցնելու սուպեր խաղյան հրաշքը, աստված իմ, առաջին տունը կրկներքի հետ կերքի Վաչեն շատ ծանր պայմաններում, քանի որ նահապետը մեզ հետ է երկրորդ տունը դդումով, բարիս լավ իմաստով, Սոֆին իր կրկներքով, պատրաստ եք
Ամենայն հեքիաթային տանջանքն ու կտանքը սուպեր խաղ երկիր թե կարող ես հատուկ թողարկում Վաչեի Խաթր։ Ահ, այս երգը։ Քարին արևնը վիրենք ու մի քիչ էլ սուր, մեր քաղաքը կստացվի Երևանը մեր, բարի դեմքով ծերունին իմ փոքրիկ քաղաք որս, իմ հարազատ ամեն փողոց ու ամեն մի բակ, ես ու դու ունենք այսօր նոր ճանապարհ, քեզ համար, քեզ նով ու միշտ, քեզ հետ իմ Երևան, քեզ հետ իմ Երևան։ Ցավում է իսկական ձեզ, տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք, Երևան, անկեղծ սիրելը չգրված օրենք է, Երևանը տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք, Երևան, անկեղծ սիրելը չգրված օրենք է։ Քաղաքի որպես չգրված օրենք է, սիրեք Երևան, անկախ ամեն ինչից դդում կտրակի ձեզ, ձերքին թե կկրակեն, իսկ իհարկե գործընկերների կողմից թե Վաչեն, թե ես, թե Սոֆին ունենք հիասքանչ նվերներ։ Նա է ամեն ինչ գիտի, այս սենցա պրոֆեսիոնալ հաղորդավարը լինում Ավետ Բարսեղյան, բարձր ծափարենք իմ երազանքը իրականացնելու համար։ Պալոչկի կսլատկի է, հելո պանդայի կողմից, հելո պանդա չիպսերը է, Պրոֆի բանկի կողմից չորս ամսյա հրաշալի ատ, քարտեր և իհարկե supermarket.am-ի կողմից Վաչե ջան, սա ձեզ, սա Սոֆի ձեզ, ինձ էլ ինչ տակ, տակ, ծափահարությունները կլինեն, լավագույն, սա առաջին ու վերջին անգամ էր իհարկե այս տաղավարում, ես պարզապեսի կատար էի ածում Վաչեի վաղեմի երազանքը, նա մասնակցեց, հաղթեց, մի շաբաթից մենք նույն տեղում, նույն ժամում կհանդիպենք և արդեն Վաչեն ձեզ կասի, եթերում երկիր, թե կարող ես մենք։